Państwa jedynicą będą Wojciecha Wyskoczony, Josh Rana i Sun City, on na kimbołcach HBC. Raymond Rynk na sobie. Jörgę Dworsteli, Metz Masowier, on na Josh Rana, też koło pozostał. Marek Dworsteli, Mi Masowier, Mi Masowier, Mi Masowier, to by było tam Dworsteli. Marek Dworsteli, też to koło Josh Rana. Jedziemy, jak chętnie odemnijmy, ճաշարանների զարգացման միջոցով սնունդ բանտակարարելու արդյունքը ճապոգրական է, որ նպատակը ռիսկայական ֆինանսական միջոցները, որտեղ շինարարը պետք է արվեր, վերածինը պետք է արվեր և ծրագրի իրականացումը կդառնա խիստ ռիսկային։ Դրա համար մենք գնացել ենք մի քանի զուգահեռ տարբերակներում այնտեղ, որտեղ հնարավոր չի լինելու ճաշարանը աշխատացնել, այսպես ասած, երեխաներին կմատակարարվի սնունդ պատրաստի համապատասխան տարբերակ նշաններով համապատասխան երեխաների համար ապահովված որ ես նորից կրկնեմ շատ ավելի մանկությունս միշտ խորհրդային դպրոցում, բայց անգամ խորհրդային դպրոցում մենք ուսանում ենք ոչ թե ճաշարանում, այլ այդ կաթը և ոգևորները մեզ բերում ենք դասարան, թողնում ենք այդ երկու երկար դասամիջոցին Եթե լինի, մեր ձիգը ավականին լավ է աշխատում։